Նարեկ Կարապետյանի տանը վաղ առավոտյան քննչական գործողություններ են կատարվել Ալիկ Ալեքսանյանին առնչվող քրեական վարույթի շրջանակում։ Կարապետյանի խոսքով խուզարկությունից հետո իրավապահները տնից որևէ բան չեն տարել։ Նա չի բացառել, որ գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը կարող է գնալ ազգային ժողով իր հետևից տեղի ունեցածը կապելով իր քաղաքական գործունեության հետ։ Նա նաև հայտարարել է, որ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի համար նոր թշնամի է ստեղծում իդեմս Ռուսաստանից, զգուշացնելով, որ աշխարհի հետ էմոցիայով խոսել չի կարելի։ Պատերազմի ժամանակաշրջանը, ինչպես մենք նախընտրական շրջանում ասել ենք, ավարտվել է։ Պատերազմը թևակողել է այլ փուլ, հակամարտությունը կներեք։ Դա երկրի ներսում իրենք ունենան ազդեցություն հարևան երկիրը, մարդ բերեն այստեղ, իրենք ունենան տնտեսական ազդեցություն, շատեր է եղել հարևան երկրներում ու տեսել եք թե ինչ տարածաշրջանային տնտեսական ակտիվություն ու ազդեցություններ ունեն հարևան ազգերը։ Չեմ ուզում նշեմ, որպեսզի քաղաքական միջազգային հարաբերություններին առնչվող խնդրեմ չառաջանա, բայց կողքի երկրներ, որ այցելել եք տուրիստական նպատակով, հաստատ տեսել եք, թե թուրքերը, ադրբեջանցիները ինչ խորությամբ են մտել, ինչքան են ներկայությունը, քանի 100,000 մարդ է ապրում արդեն այնտեղ։ Նույն իրավիճակը իրենց պլանավորում են այստեղ։ Հակամարտությունը ունի երկու փուլ։ Առաջի փուլը իրենց հետ հնարավոր է լինի այսպիսի խնդիր, որ իրենք խաղաղության պայմանով սկսեն տնտեսապես, դեմոգրաֆիկ Հայաստանում ներկայություն ունենալ, որը կբերի իրենց մասնակցությանը մեր քաղաքական դաշտում իրենց ներկայությանը, ազդեցության գոտի ձևավորվի Հայաստանը։ Երկրորդը, ինչ վերաբերում է այն երկրին, որի մասին դուք հարցնում եք, մեր երկրի առևտրաշրջանառության 65% այդ երկրի հետ է։ Շատ լավ է, որ հայկական խանութում, Ֆրանսիայում կա ծիրան, ես ուրախ եմ դրա համար։ Բայց այդ հայկական խանութի ծիրանի վաճառքը կհերիկի մեր բոլոր գյուղացիներին ապահովելով։ Մարդիկ տաք են, դեռ չեն պատկերացնում։ Կա ուրիշ հետևանքներ։ Խնդիրը այն չէ, որ մեկը ճիշտ է, մեկը սխալ։ Խնդիրը այն է, որ պետք է ունենաս ինքնուրույն երկրի վայել քաղաքականություն, բայց լինես էմոցիոնալ կայուն, կարողանաս պայմանավորվես, որովհետև մենք ինքնիշխան երկիր ենք։ Մենք որևէ մեկը մեզ պարտական չէ, մենք է որևէ մեկին պարտական չենք։ Պետք է կարողանանք ճիշտ հարաբերություններ ձևավորել։ Ուժեղ Հայաստան կուսակցության խորհրդի անդամ ազգային ժողովի падգամավոր Նարեկ Կարապետյանի տան խուզարկությունը փաստաբան Արամ Վարդևանյանը գնահատել է որպես քաղաքական գործունեությանը միջամտություն, նշելով, որ խուզարկության անհրաժեշտությունն ու համաչափությունը հիմնավորված չեն եղել։ Նրա խոսքով Նարեկ Կարապետյանն արդեն падգամավորի կարգավիճակ ունի եւ նման պայմաններում նրա նկատմամբ իրականացվող գործողությունների հիմնավորվածության շեմը պետք է ավելի բարձր լիներ։ Վարդևանյանը նաև հայտնել է, որ փաստաբանական թիմը պատրաստվում է բողոքարկել խուզարկության վերաբերյալ որոշումը։ Քրեական վարույթի գաղտնիության պատճառով այլ մանրամասներ փաստաբանը չի հրապարակել։ Հայաստան դաշինքը հայտարարում է, որ ազգային ժողովի падգամավոր Արթուր Սարգսյանի նկատմամբ կիրառվող տնային կալանքը եւս մեկ ամսով երկարաձգել է քաղաքական հետապնդման դրսևորումը։ Դաշինքի փոխանցմամբ հուլիսի 30-ին դատարանը մերժել է Սարգսյանի խափանման միջոցը վերացնելու պաշտպանների միջնորդությունը, որոշումը համարելով իրավական հիմնավորումից զուրկ եւ սահմանադրական դատարանի 21 թվականի որոշմանը հակասող։ Հայաստան դաշինքը Արթուր Սարգսյանին անվանում է քաղաքական պատանդ, պնդելով, որ նրա նկատմամբ հետապնդման նպատակը падգամավորական գործունեությունը կատվածահարանելն ու ընդդիմադիր ձայնը լրացնելն է։ Դաշինքը պահանջում է անհապաղ ազատ արձակել Սարգսյանին, 18 հարթարների գործով անցնող մեղադրյալներին եւ իր ձևակերպման բոլոր քաղաքական բանտարկյալներին։ Հայտարարության համաձայն հարցի վերաբերյալ բողոք ահազանգը փոխանցվելու է միջազգային գործընկերներին։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ Հայաստանի զինված ուժերում զինվորների մահվան ելքով պատահարները շարունակվում են եւ միջադեպերը հատկապես գրանցվում են մարտական հերթապահության ժամանակ, նախկին падգամավոր Տիգրան Աբրահամյանը ուշադրությունը կենտրոնացնում է մի կարևոր քայլի շուրջ, որը կարող է կյանքեր փրկել։ Բանակում բոլորին հայտնի է, որ կան գրված եւ չգրված օրենքներ, եւ այդ չգրված օրենքներից մեկը վերաբերում է մարտական հերթապահության ժամանակ քնելու դեպքերին։ Պարզ ասած, հայոյանք է շրջանառվում այն մարդու հասցեին, ով մարտական հերթապահության ժամանակ դիտակետում քնում է, այսինքն դիտորդի կարգավիճակում լինելով քնում է։ Քնելու առումով կա երկու պատճառ։ Առաջինը դա զինծառայողների ծանրաբեռնվածությունն է, իսկ այսօրվա անձնակազմի բարագայում մեկ դիրքում գտնվող անձնակազմի պայմաններում ծանրաբեռնվածությունը իսկապես բոլորին չէ, որ հնարավորություն է տալիս առույգորեն կրել մարտական հերթապահությունը եւ շատ զինծառայողներ իրենց կամքից անկախ են քնում եւ երկրորդ խմբում այն զինծառայողներն են, որոնք գիտակցաբար պարզապես քնում են, ոչ թե հոգնածությունից, այլ այդ պահին այդպես որոշելով։ Որն է ճանապարհը։
Բացի նրանից, որ պետք է մեծացնել վերահսկողությունը, բացի նրանից, որ պետք է բանակից դուրս շպրտել այն բարքերը, որոնք եկել են եւ մահվան պատճառ են դարձել, կա մեկ պարզ ճանապարհ։ Դա մարտական դիրքում գտնվող անձնակազմի թվի 2-ով ավելացումն է։ Ես ձեզ հավաստիացնում եմ, որ եթե այդ անձնակազմը 2 զինծառայողով ավելացվի, ոչ միայն քնի դեպքերը անգամներով կնվազի, այլ նաև դրանից բխող սպանությունների, ինքնասպանությունների դեպքերը կնվազի։ Multi Wellness ակումբը վերաբացվել է նոր Երևան Wellness Center անվամբ։ Քաղաքապետարանից հայտնում են, որ կենտրոնի գործունեությունն այսուհետ կազմակերպելու է Երևանի համայնքը։ Քաղաքացիների գործող փաթեթները կշարունակեն սպասարկվել անկախ նրանից, որ դրանց համար վճարումները կատարվել են նախկին օպերատոր ընկերությանը։ Քաղաքապետարանը նաև կենտրոնի աշխատակիցներին, այդ թվում մարզիչներին առաջարկել է շարունակել աշխատանքը նոր կառավարման ներքո։ Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատը հանձնվել է Հայաստանի Հանրապետության կառավարման ու պահպանմանը գլխավոր դատախազության միջնորդությունը բավարարվել է։ Իսկ ահա Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատը հանձնվել է Հայաստանի Հանրապետության կառավարմանն ու ապահովմանը գլխավոր դատախազության միջնորդությունը բավարարվել է։ Վերաբացում ենք Չարենցավան քաղաքի փոստային բաժանմունքը։ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանի կինը Շուշան Ալեքսանյանը 24 թվականի նոյեմբերից ղեկավարում է պետական Հայփոստ ընկերությունը։ Ըստ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով ներկայացված նրա հայտարարագրի Ալեքսանյանի տարեկան աշխատավարձը գերազանցում է $118,000, այսինքն ամսական ավելի քան 3.6 միլիոն դրամ։ Ազատությունը գրում է, որ միաժամանակ Հայփոստի 25 թվականի հաշվետվությունից որոշ ֆինանսական ցուցանիշների վատ թարացում է արձանագրվել։ Ալեքսանյանի նշանակման գործընթացի վերաբերյալ լրատվամիջոցը փորձել է Հայփոստից եւ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունից ստանալ մրցույթի մասնակիցների եւ նիստերի արձանագրությունների վերաբերյալ տեղեկություններ, սակայն ըստ հրապարակման այդ հարցերին պատասխաններ չեն տրվել։ Հայփոստը նաև հրաժարվել է տրամադրել ընկերության դիտորդ խորհրդի անդամների տվյալները, դրանք համարելով անձնական տվյալներ։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը պատրաստ է Իրանի հետ խաղաղաբանակցությունների հնարավորություն տալ, եթե Թեհրանը համաձայնի հրադադարի, այս մասին Նյու Յորք Փոստին հայտնել է ամերիկացի մի պաշտոնյա։ Պարբերականի աղբյուրի խոսքով ցանկացած բանակցություն պետք է սկսվի հրադադարից եւ առաջին քայլը պետք է կատարի Իրանը։ Միաժամանակ Վաշինգտոնը զգուշացնում է, որ եթե Թեհրանը շարունակի հարձակումները նավերի, ամերիկյան բազաների եւ Պարսից ծոցում Միացյալ Նահանգների դաշնակիցների ուղղությամբ ստիպված կլինի գին վճարել։ Ըստ Նյու Յորք Փոստի կողմերը շարունակում են տեխնիկական խորհրդակցությունները եւ միջնորդների միջոցով փոխգործակցությունը։ Ավելի վաղ Պակիստանի արտգործնախարարությունը հայտնել էր, որ Միացյալ Նահանգների եւ Իրանի միջև հակամարտության կարգավորման շուրջ բանակցությունները շարունակվում են, իսկ Իսլամաբադը փորձում է նպաստել ձեռք բերված պայմանավորվածությունների պահպանմանը։